Արցախ Voice Matters նախաձեռնության ջանքերով այսօր Արցախից տեղահանված բնակչությունը, մայրերը, քույրերը, երեխաները այսօր կրկին Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան առաջ են իրենց բողոքի պահանջով, որպեսզի Ամերիկան օր առաջ պարտադրի Ադրբեջանին պահպանել հրադադարը, դադարեցնի կրակը, չկիրառի մասսայական ոչնչացման զենք, այս պահին որևէ պատասխան չկա դեսպանատան աշխատակիցների կողմից, ցուցարարները որոշել են մնալ եւ միջև վերջը սպասել դեսպան Թրեյսիի պատասխանին։ Ստեփանակերտ եմ եկած, թե խոխեք սվակած դուս եկած տանատրնակ կտրված։ Այսքան վախտած թե վեճ տեղ կա, վեճ գիդում եմինին տեղը, վեճ եմին խոխեք սնդը կրմին ռխմը։ Ախորս խոխեք, քորս խոխեք, լոխեն ընդ տանատուս եկած։ Խնդրում եմ ղաց չանքմանում, այս կռվը կղնացնին։ Թուրքին ասին այ մարդ բոլալի հերիք է, այդքան տերորիզմը սանը, մեղքը չն է ժողովուրդը, մեղքը չն։ Ուզում եմ գնալ մեր տուն, մեր տանը մնալ։ Ուզում եմ լինի խաղաղություն ամբողջ աշխարհում, եւ Արցախում, եւ Հայաստանում, եւ այլ երկրներում։ Կոչ եմ անում չլռեք։ Ես ուզում եմ ախորին, պապուս, իմ քերի, սաղ չեմ իմ տուն, Արցախ, չեմ իմ տուն, ես իմ սենյակումս վեճ թա օրիշի տան։ Ես իմ Արցախն ուզում չեմ։ Այսօրվա մեր նպատակը այն է, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները ճանաչի մեր Արցախի անկախությունը, որովհետև Ադրբեջանը այսօր կիրառում է քիմիական զենք, ավերում է ծննդատունը, ավերում է հիվանդանոցներ, մեր եկեղեցիները։ Անպատժելիությունը ծնում է նոր ոճրագործություններ։ Խնդրում եմ, այդ ոճրագործությունը մի օր ծեծելու է ձեր դուռը։ Խնդրում եմ, ուշքի եկեք եւ ճանաչեք մեր Արցախի անկախությունը։